Epicentrul de advocat în Sragire, Kirkin Shahornakume, Ashhatanka, Urih Yeterum, Evaispahin, Urih Kapen, Hastatum, Kentronakan, Intrakan, Hans Najorov. Մեր հյուրն է Հայաստանի Հանրապետության ոստիկանության շտաբի տեսչական վարչության պետի տեղակալ հետաքննության բաժնի պետ պարոն Աշոտ Սարգսյանը, ով կներկայացնի մինչև քվեարկության օրը, ինչպես նաև այս պահի դրությամբ ստացված դիմումների, հաղորդումների և դրանց քննարկման արդյունքների վերաբերյալ տեղեկատվություն։ Խնդրեմ, պարոն Սարգսյան։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2012 թվականի մայիսի 6-ին կայանալի կընտրությունների ընթացքում պատշաճ հասարակական կարգ ու կանոն հաստատելու, ընտրությունների անցկացման բնականոն ընթացքն ապահովելու, ինչպես նաև ընտրական իրավունքի իրականացմանը խոչընդոտելու դեպքերը, թույլ տրված խախտումները հայտնաբերելու և համապատասխան միջոցներ ձեռնարկելու համար Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի հրամանով ստեղծվել է օպերատիվ շտաբ, որն իր առջև դրված խնդիրներն իրականացնելիս սերտ համագործակցում է նաև Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունում ստեղծված աշխատանքային խմբի հետ։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունում ստեղծված օպերատիվ շտաբի կողմից կատարված աշխատանքների ընթացքում վերլուծվել։ Այժմ ուղիղ կապ ենք փորձում հաստատել Ավան Արինջում գտնվող 28 կոտորակ 28 ընտրատեղամասում աշխատող իմ գործընկեր Իվետա Տոնոյանի հետ։ Իվետա, ողջույն, դու ինձ լսում ես։ Ինչպես են ընթանում ընտրությունները 28 կոտորակ 28 ընտրատեղամասում, ինչպիսի մթնոլորտ է տրամադրությունները, ինչպիսին են։ Այս պահին մենք գտնվում ենք Կոտայքի մարզի Արենջ գյուղում տեղակայված 28 կոտորակ 28 ընտրատեղամասում։ Այստեղ առավոտյան ժամը 8-ից սահմանված կարգով սկսվել են ընտրությունները։ Այս տեղամասում իր ընտրությունը իր քաղաքացիական պարտքն է կատարում նաև Բարգավաճ Հայաստան Կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը, որը նաև այս ընտրատարածքում մեծամասնական ընտրակարգով առաջադրված է որպես падգամավորության տեխնազու։ Հետևենք ինչպես է պարոն Ծառուկյանը կատարում իր ընտրությունը, որից հետո կխնդրենք պատասխանել մեր հարցերին։ Thank you.
Oramă, ies antrenam pe smișt aselem, bolor caruzarșavi scăzbiți, ev caruzarșavi vreți. Vor aimpes vor im țancuciune, vor asemte voște anznacan im hamar, al mei gerchi merge vorte amar, vor linii hezor, zargațov, barecheții gerchi, vor merge vorte carvana la vapri, vor ia stapuciune, anavaduciune, verena merge vorte merge. Și ce calțiun? Հիշեցնենք, որ մենք այս պահին զրուցում էինք 28-րդ ընտրատարածքում մեծամասնական ընտրակարգով պատգամավորության թեկնածու Գագիկ Ծառուկյանի հետ։ Շնորհակալություն Իվետա, իսկ այժմ տեղափոխվենք կենտրոնական ընտրական հանձնաժողով, որտեղ էլ այս պահին աշխատում է իմ գործընկեր Քրիստինե Սուքյասյանը։ Քրիստինե, այս պահին ինչպես են ընթանում աշխատանքները կենտրոնական ընտրական հանձնաժողովում և ամենաթամ տեղեկատվությունը այս պահի դրությամբ որն է։ Արա, ինչպես հայտնի է, համաձայն ընտրական օրենսգրքի կենտրոնական ընտրական հանձնաժողովը 3 ժամ ու 1 պարբերականությամբ պետք է ներկայացնի տեղեկատվություն ընտրողների թվի վերաբերյալ։ Ընդամենը 10 րոպե անց, հավանաբար հաշված րոպեներ անց, կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի տեղակալը կներկայացնի մինչև ժամը 11-ի դրությամբ ընտրողների վիճակագրությունը թիվը, թե քաղաքամար Երևանի կտրվածքով, թե մարզերի, այսինքն մինչև ժամը 11-ը քանի հոգի է մասնակցել քվեարկությանը։ Մնացեք ուղիղ կապի մեջ, շուտով կլինի ուղիղ միացումը նաև մամուլի սրահից։ Արա, շնորհակալություն Քրիստինե, շարունակիր աշխատել, իսկ մենք շարունակում ենք թողարկումը։ Հայաստանի Հանրապետության տարածքում տեղական ժամանակով ժամը 8-ից մեկնարկել է 5-րդ գումարման ազգային ժողովի ընտրությունների քվեարկությունը։ Հիշեցնենք, որ այն անցկացվում է 1982 ընտրատեղամասերում, որոնցից 468-ը Երևանում։ Անցկացվող խորհրդանական ընտրություններում 131 պատգամավորներից 90-ը ընտրվելու է համամասնական, 41-ը մեծամասնական սկզբունքով։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության հրապարակած վերջնական արդյունքների համաձայն Հայաստանում կա 2.484.003 ընտրող։ Հայաստանի չափահաս քաղաքացիները կարող են իրենց ընտրությունը կատարել մինչև երեկոյան ժամը 20-ը։ Համաձայն ընտրական օրենսգրքի 6-րդ հոդվածի 10-րդ կետի տեղամասային ընտրական հանձնաժողովները պարտավոր են մինչև ժամը 11:30, 14:30, 17:30 և 20:30-ը շրջանային ընտրական հանձնաժողովին տվյալներ հայտնել ժամը 11-ին, 14-ին, 17-ին և 20-ին դրությամբ քվեարկությանը մասնակցած ընտրողների թվի մասին։ Շրջանային ընտրական հանձնաժողովները նույն պարբերականությամբ ընդհանրացնում, հրապարակում և հաղորդում են նշված տվյալները կենտրոնական
կենտրոնական ընտրական հանձնաժողովին։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը համապետական ընտրությունների քվեարկության անցկացման օրը ժամը 9-ին հրապարակում է ընտրությունների ընթացքի մասին տվյալներ, իսկ սկսած ժամը 12-ից մինչև 21-ը 3 ժամի հաճախականությամբ տվյալներ է հրապարակում այդ պահի դրությամբ քվեարկությանը մասնակցած ընտրողների թվի վերաբերյալ։ Խորհրդանական ընտրություններին հետևում են միջազգային 11 տարբեր կազմակերպությունների եւ դեսպանությունների, Հայաստանում հավատարմագրված 647 ներկայացուցիչներ, ինչպես նաեւ 31418 դիտորդներ տեղական կազմակերպություններից։ Խորհրդանական ընտրություններին մասնակցում են Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը, Բարգավաճ Հայաստան, Օրինաց Երկիր, Ժառանգություն, Հայ Հեղափոխական Դաշնակցություն, Հայաստանի Կոմունիստական Կուսակցություն, Միավորված Հայր Կուսակցությունները եւ ՀԱԶ Հայ Ազգային Կոնգրեսը։ Հիշեցնենք նաեւ, որ Կենտրոնական Ընտրական Հանձնաժողովը նախնական արդյունքները սկսելու է հայտարարել ընտրատեղամասերի փակումից 4 ժամ անց։ Ընտրական գործընթացում արձանագրվել են առաջին ընտրախախտումները, ահազանգ է ստացվել 6.9 ընտրատեղամասից։ Անձնագրերում դրվող ժամանակավոր կնիքը օքսիդանում է 12 ժամից շուտ, 4-ից 5 րոպեի ընթացքում։ Փաստը արձանագրված է։ Դեպքից հետո ընտրատեղամասի հանձնաժողովի նախագահի հավաստմամբ կենտրոնական ընտրական հանձնաժողովից հանձնարարական է ստացվել անձնագրերը կնիքել սովորական թանաքով։ Ավելի պարզ ասած, դրաման նա դրանգեցին, որ այնպեսի կանապով տնգին, որ չվերանա։ Հոյդախմբակցության ներկայացուցիչ Հրանտ Մարգարյանը առավոտյան վաղ այցելել Արաբկիր համայնքի 5.20 ընտրատեղամաս կատարելու իր քաղաքացիական պարտքը։ Բարձր տրամադրությամբ տեղամաս այցելած Հոյդա ներկայացուցիչը մեծ ակնկալիքներ ունի այս ընտրություններից։ Ընդհանրապես դրական մարդ եմ, դրական տրամադրությամբ, լավ տրամադրությամբ, իսկապես կուզեի, որ այս ընտրությունները նորը սկիզբ լիներ մեր երկրի, մեր ժողովրդի համար, դեպի հզորացում, զարգացում, հուսամ, որ ընտրությունների ընթացքը այնպես լինի, որ հարազատորեն արտահայտվի ժողովրդի կամքը, եւ մենք դուրս գանք այս ամեն ինչից միասնակ։ Քվեարկեցի հանուն օրենքի երկրի կառուցման, Հայաստանում բարեփոխումների խորացման եւ ընդհանրապես հանուն մեր երկրի առաջընթացի ու զարգացման։ Տրամադրությունը շատ լավ է, առավոտյան ընտանյոք հանդերձ այցելել ենք եկեղեցի, վարել ենք հաջողության եւ հաղթանակի մոմը եւ մաղթել ենք մեր երկրին լավ ընտրություններ, որի արդյունքում իրոք Հայաստանում կուտակված խնդիրները կստանան իրենց արդար և իրավական լուծումներ։ Բոլորին հաղթանակ եմ մաղթում, առանց բացառության հաջողություն բոլորին։ Աստված պահապան։ Շնորհակալ։ Մեր աշխատանքային խմբերը արդեն իսկ սկսել են իրենց առաջին նկարահանումները ընտրատեղամասերում։ 5.76.27.26.28 ընտրատեղամասերում ընտրությունների մեկնարկը տրվել է ճիշտ ժամը 8-ին։ Բոլոր 3 ընտրատեղամասերում էլ ընտրողների ակտիվությունը նկատվել։ Ընտրությունների մեկնարկից 7-ից 8 րոպե անց արդեն քվեատուփի մոտ հերթեր են գոյացել։ Հանձնաժողովի նախագահները, անդամները, վստահված անձինք և դիտորդները վստահեցնում են, որ կազմը պատրաստ են ընտրությունների անցկացմանը, իսկ պարտաճանաչ ընտրողները ակնկալում են արդար և ազատ ընտրություններ։ Ժամը 7-ին սկսել են ընտրական տեղական այս տեղամասի հանձնաժողովի նիստը։ Հանձնաժողովի նիստով համապատասխան կետերով անցկացրել ենք քվեարկությունը, համապատասխան կնիկները, որ ժամին ու մոտ եւ այլն։ Ժամը ուղիղ 8-ին բացվել է տեղամասը եւ ձեր ներգրավությամբ տեսնում ես ինչ հերթա եւ ինչպեսի իրավիճակա։ Շատ մեծ ոգևորությամբ եկել եմ մասնակցեմ ընտրությանը եւ որպես բուժ աշխատող ինձ ձայնը տալիս են բոլոր ընտրողներին, որ մեր հարցը լավ լուծեն եւ աջակցություն ցույց տան, որպես բարձրացնեն մեր աշխատավարձը։ Ինչու՞ ես ձեզ դա պայմանավորված, այդ ակտիվությունը ժողովրդի։ Դե մարդիկ գիտակցում են արդեն, ինչ պետք է լինի, ոնց պետք է լինի, առաջվանը չէ, որ չմանան։ Բոլորը գիտեն իրենց աշխատանքը և ժամը 8-ին մենք լիարժեք պատրաստ ենք սկսելու ընտրություն։ Ինձ թվում է ամեն ինչը նորմալ կընթանա, որտեղ բոլորս մեկ նպատակ ունենք, որպեսզի արդար, ազնիվ ընտրություններ լինի։ Ես միշտ այդպես պարտաճանած գալիս եմ ամեն ընտրություններին, ես չեմ գցում, չեմ մեթալում, մեկա ձայնը տամ ուրիշին, ուրիշն անցնելու, չէ, ես գալիս եմ պարտքը կատարելու։
հավական ակտիվ մասնակցում է ժողովուրդը ու դեռ ամեն ինչ նորմալ է գնում։ Լրագրողները փորձարկել են կենտրոնական ընտրական հանձնաժողովի տրամադրված թափահարված և չթափահարված թանակները։ Փորձարկվող անձնագրիտերը արդեն մասնակցել է ընտրություններին և կնիքը նախատեսված 12 ժամի փոխարեն անհետացել է 40 րոպեում։ Անձնագիրը ևս մեկ անգամ կնիքելուց հետո և թափահարած և չթափահարած թանակը սկսել է ժամանակից շուտ ցնդել։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի հավաստմամբ խնդիրը սպառված է։ Թանակը արդեն թափահարվում է, բայց ընտրողների բողոքները այս կապակցությամբ շարունակվում են։ Այսքան այժմ մի համար, հետևեք իրադարձությունների զարգացմանը, կհանդիպենք։